Գիտեք, երկու հարց կարող էր լինել, որ Հայաստանի վարչապետը այդ հանդիպման ժամանակ կարող էր քննարկել Ադրբեջանի նախագահի հետ, այլ հարցեր լինել չէին կարող ըստ իս։ Առաջինը դա նույն Վիեննայի, Սանկտ Պետերբուրգի և Ժնևի օրակարգներ կապված շփման գծում միջոցառումների հետ, չեմ կրկնում այդ որ միջոցառումներ, ուղղակի վստահ եմ, որ բոլորը լավ գիտեք։ Եվ երկրորդ հարցը ըստ իս, որ կարող էր լինել հումանիտար հարց, ռազմագերիների փոխանակման հարցը։ Եթե հիշում եք, առաջին շաբաթները փորձում էին ներկայացնել, որ ընդհանրապես ներկայիս այս իրենց ասելով շատ հանգիստ վիճակը շփման գծում, դա հենց Դուշանբեի պայմանավորվածության արդյունքն է, այլ ոչ թե 94 թվի զինադադարի փաստաթուղթը երրակողմ և 95 թվի փետրվարի պայմանագիրը նույնպես երրակողմ, որը կոչվում է շփման գծում զինադադարի ամրապնդման միջոցառումների մասին։ Ես չգիտեմ, փաստաթուղթ իրենք կարդացել են, չեն կարդացել։ Ես մամլով հայտարություն արեցի, հիշեցրեցի, ինչն է զինադադարի։ Գիտեք, անկեղծ ասեմ, ես միանգամից բավական լուրջ մտահոգություններ ունեցա այդ հանդիպումը և դրա հաջորդ 1-2 շաբաթը ընթացող այդ գործընթացների նկատմամբ, որտեվ Ադրբեջանի բացարձակապես ձեռնտու չէ, որ անդոր պահպանել, հանգիստ վիճակ պահպանել, և գիտեք, եթե դիվանագիտության մեջ հակառակորդը թշնամին առաջարկում է մի բան, որ սա դա քեզ ձեռնտու է, ուրեմն այդտեղ շատ մեծ ինչ-որ ծուղակ կա, պետք է դրա մասին մտածել։ Կարճ ժամանակ անց ինձ համար լրիվ պարզ դառավ, թե ինչ է տեղի ունեցել։ Ամսաթիվը ճիշտ նշելու համար հիմա ասեմ, եթե չեմ սխալվում, նոյեմբերի, այո, նոյեմբերի 6-ին Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը հայտարել է հետևյալը. Հայաստանի և Ադրբեջանի միջև օպերատիվ կապի հաստատումից հետո Ադրբեջանը կառուցողական է դարձել։ Ես ուզում եմ հիշացնել, որ այդ նույն օրը և դրանից հետո Ադրբեջանի նախագահը իր հերթական խիստ անընդունելի հայտարություններով է հանդես եկել, որ ոչ միայն Ղարաբաղը, այլև Հայաստանն է Ադրբեջանի մաս, որ օկուպացված տարածներից պետք է դուրս գան, ուրեմն ի՞նչն է կառուցողական։ Գիտեք, պարզվեց, որ Տոնոյան Դավիթը լրիվ ճիշտ է ասել, այդ կառուցողական բառին հիմա կանգնադառնանք։ Մի քիչ այլ իմաստ ունի, բայց լրիվ համապատասխանում է իրականությանը։ Քիչ հետո էլի կանգնադառնամ այդ բառին։ Ինչ է տեղի ունեցել, թե Նախճևանի հետ մեր սահմանում, և Արցախի Հանրապետության և Ադրբեջանի միջև շփման գծում։ Դուք բոլորը շատ լավ գիտեք, որ սկսած մայիս ամսից Նախճևանի հետ շփման գծում Ադրբեջանը առաջ է տվել իր դիրքերը։ Հիշեցնեմ ձեզ Պաշտպանության նախարարության մի քանի հայտարարություններ։ Սկզբից ասում էին, որ
դա տեղի ունեցել սահմանի իրենց մասում։ Դու երբ իրենց բացատրվեց, որ որևէ սահման գոյություն չունի, որովհետև խորհրդային միության ժամանակ Հայաստանի և Ադրբեջանի միջև, նաև Նախճևանի հատվածում, սահմանագծում տեղի չի ունեցել, սահմանների մասին խոսել անիմաստ է։ Դրանից հետո մի փոքր տոնայնությունը փոխվեց, վերջերս մի քանի շաբաթ առաջ այսպիսի հայտարություն հնչեց պաշտպանության նախարարության կողմից, ուղղակի մեջբերում եմ, այո, եղել է Ադրբեջանի դիրքերի առաջ խաղացում, բայց չեզոք գոտու իրենց հատվածում, փորձեք հասկանալ սա ինչ է նշանակում, չեզոք գոտու իրենց հատվածում, առաջինը չեզոք գոտի չկա, սահման չկա, կա միջդիրքային տարածք, այդ միջդիրքային տարածքը սկսած մայիս ամսից էյապես կրճատվել է, էյապես, և արդեն սեպտեմբեր ամսին Ադրբեջանի Նախճևանում տեղակայված զինված ուժերը իրենց վերահսկողության տակ գտնվող տարածքները մեծացրել են մի քանի անգամ ավելի շատ, կայն այն 800 հեկտարն է, որի մասին բազմիցս խոսվել է 16 թվականի ապրիլյան քառօրյա պատերազմից հետո։ Ինչ է տեղի ունեցել Դուշանբեի հանդիպումից հետո։ Այն ինչ որ ես հիմա կասեմ, դա կամ մամուլում այդ գնահատականները, Բիլինգքյատի դա գնահատականն է, որ այդ դիրքերը, որոնք առաջ էին տրվել, սեպտեմբերի 27-ից հետո նրանք ապահովվել են արդեն ճանապարներով, որոնք ապահովելու են Ադրբեջանի այդ դիրքերի կենսունակությունը։ Ահա թե ինչի համար էր պետք Դուշանբեի այսպես կոչված պայմանավորվածությունները դիմացի կողմին։ Ամբողջովին ճանապարհներ են ընդեղ արդեն կառուցվել, տեխնիկա է աշխատել, ես արդեն չեմ խոսում այն մասին, որ քնդակոծվել են թե զանգակատան, թե Արենի գյուղերի պատկանող տարածքները, առաջնես բաներ չկային, չէր եղել։ Եվ հետաքրքիրն այն է, որ մեր մամուլումը դրա անդրադարձ եղել է դրա մասին, բայց քննարկման առարկա դա չի դառել, իշխանությունների համար տաբու են այդ հարցերի քննարկումները, այսինքն պաշտպանության նախարար Տոնոյան Դավիթի կառուցողական բառը Ադրբեջանի դիրքորոշման մեջ ճիշտ կլներ օգտագործել շինարարական բառը։